Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթով միջազգային հրանձինք մրցանակը սեպտեմբերի 15-ին հրանձինքին ծնված օրավը։ Խևորոշ դեսպանատներ Արցախցուց պասպորտներ ընդունում չեն։ Արևմտյան Հայաստանի Սեբաստիայի վիլայի հիշապային գարահի Սարի գավառում հայկական գերեզմանաքար սեպտեմբերի 8-ին ախտամար գազոն Սուրբ Խաչի գեղեցկը 12-րդ պատարագն է ինյան։ Արևմտյան Հայաստանի պատմական Արբերթա 36 մետր խորության ծյուրմա զբոսաշրջային թայզա հանգրված Արցախցուց ուրանց պատմական հողում օպրելի անբեկանելի իրավունքը պիտի շարունակե մնալ առաջնային խնդիր հայ ազգի ու սաղ աշխարհին հետ։ Օգոստոսի 31-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմենուհի Սահակյանի ելույթն է իրեր։ Արմենուհին անդրադարձալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 28-րդ նիստին, ինչտեղ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը ու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիգինելի Հարությունյանը քննարկան սեպտեմբերի 8-ին կայանալիք ամառային համալսարանի միջոցառման ու Անահիտ Իցուհու նվիրված գիտաժողովին հետ կապված ընթացքի կազմակերպչական հարցերը։ Պարոն Արմենակ Աբրահամյանը ներկայացրալ նաև Անահի Դիցուն նվիրված գիտաժողովին օրակարգը։ Խոսնակ Արմենուհի Սահակյանը իրան ելույթում անդրադարձալ Արվեստերն Արմենիա Շաբաթա 13-ին թեզա 42-րդ համարի, ինչտեղ ներկայացված մի քանի կարևոր թեման է վեր վերաբերում հայաց պատմության մշակութային ժառանգությանը։ Սեպտեմբերի 15-ին տեղի է ունենալու միջազգային հրանձինք մրցանակի հանձնման հանդիսավոր արարողությունը վերը լուսաբանվելու է կենդանի հեռարձակումով։ Երաժշտական հատուկատարումն է, կարճ տեսանյութեր ու մրցանակակիրների ելույթներ ընդգրկող երեկոն, միաժամանակ ներկայացնան աշխարհի տարբեր հատվածներում քեցող իրավունքի պայքարն են։ Երաժշտական միջոցառումն են տեղի ունենալու 2024 թվականի սեպտեմբերի 15-ին կիրակի օրը ժամը 8-ից սկսած ուղիղ հեռարձակվելու հրանձինք հիմնադրամի կայքում, մինգել YouTube, Facebook, TAS ու Instagram սոցիալական հարթակներում։ Միջազգային հրանձինքի մրցանակը շնորվում է անձանց կազմակերպություններին կամ խմբերին վերնշնչման պայքարելի ոգի ու հույս գործնանալու ավելի ազատ ու արդար աշխարհի ստեղծման ուղղությամբ, ազատ ռասիզմից, բռնությունը ու խտրականությունը անձնական ռիսկերի դիմելա փոխելու ստանդարտներն ու օգտագործելով խաղաղության լեզուն։ Արցախցուց անձնագրերը 070 կոդը բախվում են խտրական վերաբերմունքի եվրոպական մի քանի դեսպանատներում։ Նման վերաբերմունքը հատկապես զգացվում է Լեհաստանի, Լիտվայի, Չեխիայի ու Իսպանիայի դեսպանատներում, ինչտեղ դիմումն է մերժվում, պատճառաբանելով Արևելյան Հայաստանի կառավարության հայտարարության հիմնական անապահովության ու անվստահության պակասի պատճառը։ Արցախամարտու իրավունքների նախկին պաշտպան Գեգամ Ստեփանյանը նշում է, որ դեսպանատները ընդունում չեն 070 կոդով անձնագրերը, ինչը խախտում է վարչարարական ընդհացակարգը։ Արցախ Հանրապետության իրավունքների նախկին պաշտպան Արտակ Բեգլարյանը պնդում է, դաժե եթե փաստաթղթերը բավարարում չեն, դրանք պետք է ընդունվին ու համապատասխան հիմնավորումներ տրամադրվին, բացի այդ խնդիրը սահմանափակում է արցախցիների իրավական պաշտպանության հնարավորությունը, որովհետև դրանք կարող չեն ստանալ մերժման փաստաթուղթ։ Արևելյան Հայաստանի ԱԳՆ պաշտոնական դիրքորոշումը հալամ հստակեցված չի, բայց կա պարտավորություն ես հարցով զբաղվելի օրենսդրական քայլեր ձեռնարկելի հետի։ Վերջին տվյալներով Արցախը Հայաստան բրետեղը հանվածների թիվը գերազանցում է 120,000-ը ու իրավիճակը շարունակում է բարդանալը։ Թուրքիայի կողմից օկուպացված Արևմտյան Հայաստանի Դիարբեքիր Տիգրանակերտ նահանգի Սևերի քաղաքումը նախկին տեղական ինքնակառավարման մարմնի շենքին ռչի մենք շարունակող շին աշխատանքներին վախտը փորագրված գերեզմանաքարը հայտնաբերվա։ Նշում է, որ հայտնաբերված գերեզմանաքարը պատկանալա հայերին։ Շին հրապարակում ուսումնասիրություն է կատարած Իլիաս Գիզիգյոլն ընդգծում է, դրան իրան հայերեն գրվածքներ կա։ Գրվածքների համաձայն գերեզմանաքարը պատկանում է Թորոս Քեշիշյան անունով հայ մարդու, որ մահացալա 1908 թվականին։ Սևերեկը հայտնի որպես քաղաք, ինչտեղ նախկինում տարբեր դավանանք ունեցող ազգեր միասին ապրալ։ Այս քարը լույս է սփռում մեր քաղաքի պատմության, մշակութային հյուսվածքի ու մեր անցյալի իրան։ Այդ իսկ պատճառով գերեզմանաքարը համայնքապետարանը ուղարկելով ցանկացապահել այս հստակ բացույցն է տանել այն ապագա, ասել է ինքը։ Սկսվալով Վանալճի ախտամար կղզու հայկական Սուրբ Խաչի գեղեցում է ստեղծման անցկացվելիք պատարագի նախապատրաստական գործերը։ Առողությունը վերիմասնակցելուն հազարավոր զբոսաշրջիկներ Արևմտյան Հայաստանի արտերկրա է տարվա սեպտեմբերի 8-ին անցկացվելու արդեն 12-րդ դոնումը։ Վանի հայազգի բնակիչ Գայանե Գևորքյանը Արևմտյան Հայաստան լույս տեսող Ագոս հայկական շաբաթա 13-ի հետ զրույցում Արևմտյան Հայաստան ու սաղ աշխարհում ապրող սահայերի հնարավիրալա ներկա գտնվելու եկեղեցում իրականացվելիք առողությանը։ Ինքնաև հույս է հայտնել վերես տարի լավելի շատ մարդիկ այցելելու Սուրբ Խաչի գեղեցի։
Արմենիան Հայաստանի Խարբերդ քաղաքին Բերդին պեղումներում հայտնաբերվել է 36 մետր խորությամբ ջերմաշտեղ կարինք 500 հատ փիլիկյան քշնալը։ Վերջին տարիներին վերականգնված բանտը պեցվել է 2023 թվականի մայիսին։ Մհենգ կետ ջերմանում մնացած բերդային տարածքն է մեծ հետաքրքրություն առաջացնում տեղական ու օտար երկրյա այցելուներին կողքին։ Բերդին պատմական խորությունը վերականգնման գործընթացը մտցնում են տարածաշրջանի զբոսաշրջային գրավչությունը ու խթանում են այցելուներին հոսքը։ 33 տռնվա մեջին Պերվիդոնում Արցախ անկախության ցանկությունը նշվալա ամբողջովին հայաթափված օկուպացված Արցախում։ Արցախցիներին իրենց հողում ապրելի անվտանգների իրավունքի վերականգնումը իրենց ազատությունը ու անվտանգությանը պահովումը, ինչպես նաև իրենց հողում արժանապատիվ ապրելի իրավունքի վերականգնումը պարտադիր պայմանավորը պահանջումա վճռական ու համակարգված գործողություն է։ Փառք Արցախը ազատագրման հետ իրենց կյանքը չխնայած հայրենիներին, իրենց սխրանքը հավատը ու տոկունությունը պիտի շարունակին առաջնորդել մեզ այս դիժեր ճանապարհին։ Արցախը ապագայի վերականգնումը Իրան ժողովրդի իրավունքների վերականգնման հետ պիտի շարունակենք ջանքերը միասնաբար, որպես ազգագրացնել մեր պետությունը ու պահպանելով ազգային միասնությունը։ Սիրելի հայրենակիցներ, սորվետ իսկ հանք նախատեսալ շնորակալություն շադրության հետ պնդկացիք։